Մարդ, որը ոչ հավատացյալ է, ոչ էլ անհավատ, ովքեր են այդ մարդիկ, մեր մեջ կան դες մարդիկ, իհարկե ես չեմ ուզում որևէ մեկից մատնանշեմ, բայց մենք պետք է մեզ քննենք անկեղծ, օրինակ, որ տեսնում ես որոշները անկեղծ չեն, ասենք մարդ կա, քույրիկ կա, անիծում է, հայոյում է, տարբեր թեմաների մեջ է խառնվում, որոնք հավատքից չեն, կռապաշտական են, հավատում են, խոսում ես գլուխս ես թափատալի, թե ինչ լավ է խոսում, վայ, բան, ախպեր, Աստված քեզ օրհնի, մի 100 անգամ բողոք ա եկա, ես անձամբ եմ ներկայում եմ իր այդ սխալը, որ հենց ինքը այդ սխալների մեջ ա, ինչ որ խոսում, չի ուղղում, բայց մեզ լավ օրհնում ա, որպես ինչ ճիշտ բաներ եք խոսում. Ոչ էլ փոխվում է, համար նայենք, որ մենք անկեղծ լինենք, եթե բռնվում եմ դրա մեջ, ուրեմն ուղղվեմ, թե չէ ինչ անենք, տերներ էր խոսում, չէին ուղղում, ոչ էլ տերը նրանց ես ինչ հատուկ պատիժներ էր տալիս, որ երկրի վրա դուժվեն, իրանք իրանց պտուղը արդեն հնձում էին. Ուրեմն նաև ուզում եմ նույն համարներից մեկը բերել, հենց այդ խոսենք, Տերը հայտնության 3-րդ գլխի 15-ից, որ ուզում եմ կարդալ, Լավոդիկեայի եկեղեցու հետ է խոսում, հետաքրքիր բացահայտում է անում, գիտեմ քո գործերը, որ ոչ ցուրտ ես և ոչ տաք, օթե ցուրտ լինեիր, ասենք սառը լինեիր, ցուրտը ես ա, ոչ սառն ես, ոչ տաք ես. Ասում է, որտեղ ոչ սառն ես և ոչ տաք, քեզ պիտի փխսեմ իմ բերանից, չի ասում իմ փորից, տամոքսից, բերանից, այսինքն սենց, մարդը վերցնում է ջուրը, որ խմի, կարծում է սառն է, խմում է, եկեն ասում, այ ես ինչ ընդուր ջուր էր, թափում է բերանից. Ասենք որտեղ ասում, բերանց կթափեմ, ասենք չեմ ընդունի իմ մեջ, կամ էլ թե ես վերցում, ուզում ես տակ-տակ խմես, կամ մեկ էլ իրենց սառը, ասենք կամ գոլ ավելի ճիշտ, նորից դուրը չի գալի, ասենքն ոչ սառն ես, ոչ տակն ես. Եվ ինչ ասում, որտև ասում է, չկներեք, ուրեմն որտև գաղջ ես, և ոչ տակ, և ոչ ցուրտ ես, պիտի փխսեմ իմ բերանից, դու գաղջ ես, ասենք գոլ ես, գոլ, որ դուրեկան չի էդի, սառը ջուր ուզող եմ, այսինքն, ոչ անհավատ ես, ոչ հավատացյալ ես, անհավատ հնեին, սկզբնական գործը կտանեինք, որ գաս փրկվես, հավատացյալ ես, գործ կտանեին, որ աճես շինություն ստանաս դեպի կատարելություն, բայց դու բավարարված, հետագայում ասում, բանի կարիք չունեմ, բավարարված վիճակ, բավարարված ես, ասենք երկրի վրա ոչ մի մարդ չպետի բավարարվի, եղած վիճակով, ասենք անդամ եմ, տերունական ընթրիքի մասնացի, ժողովի մասնացի, վայ, այսօրվա պլանս կատարեցի շատ լավա, գնացի դու, տերմիս տես բավարարված մարդիկ կան, բավարար վիճակի մեջ են, սա նշանակում է էլ վերցնելու բան չունեն, սովորելու բան չունեն, աճելու տեղ չունեն, հավատալու բան չկա, ինչ կար կարծես թե ամեն ինչին հավատացան, ամեն ինչ կատարեցին, մնումա սպասեն, Տերը երկնքից գա, բայց Տերը դες չի ասում, Սուրբ ավելի սրբվի, արդար ավելի արդարնա, չէ, հավատքից հավատքի մեջ, զորությունից զորության մեջ, եթե մեկը բավարար վիճակի մեջ ա այսօր, ինքը ուրեմն Տերը պետք է փխսի, ինչպես ինքն ասում, դուս պետք է շպրտի, իրա մեջ չի ընդունի, բավարարվել է հենց մի հատ մեծ տկարություն ա, չեն ուզում առաջ գնան, և ասենքն ուզում եմ ասա ոչ հավատացյալ, ոչ անհավատ, հետաքրքիր է, ովքեր են դրանք, ինչպես է նաև արտահայտվում, օրինակ Եբրայցիների 10-րդ գլխում այսպիսի մի բան կա,
uzun kartal tas ne dedik? Tasi tasi orada kime? Şey biraz sinirim. Gerçekten maç bir şey bank agarat. Asme ուրեմն դեն մի քցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի։ Ու շարունակում եմ, ուշացուն դարձեք։ Դեն մի քցեք ձեր վստահությունը, որ վարձքի մեծ հատուցում ունի։ Դեն քցեցին, վարձ չես ստանա։ Եվ ասում եմ, որտեղ համբերությունը ձեզ պետք, որ Աստծո կամքը անելով խոստումը ստանաք, ու շարունակում եմ, ասենք իրար հետ կապված են։ Որտե մի քիչ ժամանակ, ժամանակը դեմնա որ գալու է, կգա, չի ուշանա, բայց արդարը հավատքից կապրի, եթե մեկ է ետ քաշվի, իման զնան չի հավանի, իսկ եթե մենք ետ քաշվորներից չենք, որ կորչենք, այլ հավատքիցն ենք, որ մեր հոգիները փրկվեն, ուշացում դարձեք, համբերություն է պետ, ձեզ, նաև ինչ վերևում ասում եմ, վստահությունը ձեր մի թողեք, բայց եթե մեկը ինչից է գալիս վստահությունը, ինչից է գալիս հավատքը, առաջին քայլը Պետրոսը իր թղթում ասում է, հավատքն է, ձեր հավատքի վրա ավելացեք առաքինություն, առաքինություն վրա ես ինչ, այն ինչ, այն ինչ, այսինքն հավատքը չլի, վստահությունը չլի, վստահությունը ինչի վրա է։ Հիմա ես ասեմ, օրինակ, Տիգրանին վստահում եմ, ունձի ոչ մի բան ասած չի, կամ ասելա ես իր ասած մոռացել եմ, ինչի վրա եմ վստահում, չորի ասած խոսքին, վստահում եմ, որ ինքը խոսքը տվել ես բանը տա, ես վստահում եմ, որ պետք է տա, չի խափի ինձ, ասենք վստահությունը գալիս է հավատքից, հավատում եմ տիրոջը, հավատում եմ նրա խոստումին, որը խոստումը ստանաք, հավատում եմ ու վստահում եմ և նոր կստանամ, եթե չեմ վստահում, չեմ հավատում այդ խոստումին, չեմ ստանա, և հետո ավելի պարզ ասում եմ, իհարկե տիրոջ գալուստը պետք է լինի հաստատ, բայց արդարը հավատքից կապրի, ասինքն մի քիչ հայերենում այդ թարգմանությունը շատերը այս շարադրությունը չեն հասկանում, ասինքն սա է, բայց արդարը հավատալով կապրի, հավատքից հավատքի մեջ, արդարը հավատալով կապրի, ասինքն ինչպես, սկզբից հավատացել են, լավ եմ արել, արդարացա, վերստին ծնվեցի, մկրտվեցի և այլ և այլ, ու շատ բաներ կա տերը քեզ հայտնի, եվ որ այդ հայտնությունը լինում է Սուրբ գրքով իհարկե, Սուրբ գրքի մի նոր գաղափար է լինում, նորից պիտի հավատաս, որտեւ արդարը հավատալով է ապրում, ոչ թե միայն հավատացել է, սա այդպես չի ասում, արդարը հավատքից, ասենք հավատալով կապրի, բայց եթե մեկ է ետ քաշվի, իմանձ նրան չի հավանի, ասում է Աստված, ասենք ինչ է նշանակում, սա հավատացալներին է վերաբերվում, որովհետև անհավատը չի հավատացել, հավատացողն է հավատացել, դրա համար ասում է, եթե մեկ է ետ քաշվի, ասի նշանում է հավատքից հետ քաշվի, հավատալուց հետ քաշվի, շարունակի հավատալ, իմանձ նրան չի հավանի, բայց ես կամով չի վերջանում, բայց Պողոս ասում է, մենք ետ քաշվողներից չենք, որ կորչենք, այլ հավատքից ենք, ասենք հավատացողներից ենք շարունակական, որ մեր հոգիները փրկվեն, ետ քաշվողներ չենք, ասինքն եկել ենք, դարձել ենք հավատացյալ ու հետ ենք քաշվում, հետ քաշվել են ես չի, որ եկեղեցի չգան, էլ, եկեղեցու մեջ, բայց հավատքից հետ ենք քաշվել, դրա համար ասում, ոչ հավատացյալ, ոչ էլ անհավատ, սնանք ոչ հավատացյալ են, ոչ էլ անհավատ, հիմա մի օրինակներով ես ձեզ բացատրում, ուրեմն հավատքից
հավատ քիչ է։ Ուրեմն հռոմեացիների 10-րդ գլխում պարզ ասում ես, բաներ է խոսում, իհարկե ամփոփում է, ամփոփա մեջ ասում է, ուրեմն հավատքը լսելու՞ չէ, լսելը Աստծո խոսքից։ Այսինքն եթե մենք հավատք ենք ասում մեր թեմայի մեջ, դա Աստծո վրա եղած հավատքն է։ Ուրիշ տեղերի վրա եղած հավատք չի, կուրքերի հավատք չի, մարդկանց հանդեպ եղած հավատք չի, որ շատ բաներ մենք մարդկանց ենք հավատում։ Այդ իրանց թեմայի մեջ ասում է, օրինակ իմ ասում, ես ուզում եմ վաղը գալ քոտուն, ես չեմ ասում, կարող է չգա, կարող է խապի կա, չէ ասել է, պատրաստում եմ, որ վաղը գալու, հավատում եմ նրան, որ վաղը գալու է, այս հավատքի մասին չի խոսքը, որ հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից, ուրիշ տեղից չէ, ուրիշ տեղից չի, սրա վրա կանգնենք նորից, հռոմեացիների հենց գրքում, 14-րդ գլխում այսպիսի վկայություն կա, խոսում է իհարկե, որ մեկ-մեկին չգայթակղեցնի, ոչ էլ խշմտանքով մի բան անես, իհարկե տարբեր հարցեր կան, ստե ուտելու վրա է կանգնում, բայց միայն ուտելու հարցը չի, որ կա խշմտանք առաջացնի, օրինակ ես պարում եմ, մենք է խշմտանք եմ անում, տես ես ճիշտա, սխալա, արժեր, չարժեր, կամ ուրիշ մի բան եմ անում, սկսում եմ խշմտանք անել, բայց Պողոսը շատ պարզ ասում է, իսկ նա որ խշմտանք է անում, եթե ուտե դա դա պարտված է, ասում, եթե ուտելը չլինի, պարելը լինի, պարելը չլինի, ճամփա գնալ լինի, տեսնես ճիշտ է, Աստծո կամքն է, ես եկա այստեղ, ես քաղաք, տեսնես Աստծո կամքն է, ես տունս ծախեցի, անդադ երկմտության մեջ, դրա համար սա է ասում, որտև հավատքից չի այդպիսի վերաբերմունք, խշմը երկմտությունը հավատք չի, ու ասում է, ամեն ինչ, որ հավատքից չի, մեղք է, ուշացում դարձել, հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից, ինչ, որ հավատքից չի, դա մեղք է, եթե ես մի բան չգիտեմ, Աստծո կամքն է, թե Աստծո կամքը չի, ու անում եմ, դա մեղք է, որտեղ հավատքից չի, ամեն ինչ, որ հավատքից չի, մեղք է, շոր եմ հագնում, հասարակ բան է թվում, բայց սա մեջ մեղք կա, եթե խշմտանք ես անում, կասկացում ես, տեսնես ճիշտ է ես շորը, ես կոշիկը, տեսնես գլխարկը, արդյոք ճիշտ արեցի, որ սենց հագնվեցի, թե սխալ արեցի, հագնվեցի, արդեն մեղք ես գործը, սուրգիք ասում է, կերար միսը խշմտանքով, տեսնես ճիշտ է, ճիշտ չէ, ճիշտ է, ճիշտ չէ, մեկը խոզի միսն է մեղք, մեկը արջի միսն է մեղք, ուտես չիմանալով Աստծո կամքը անգամ ուտելու մեջ մեղք ես գործում, տեսես լավ էր, թե չէ, մեղք ես գործելու, դրաբար սա մեզ համար, ինձ համար, ձեզ համար եղբաներ քուրեր, մենք դաս ենք սովորում, որ մաքուր ապրենք, առանց մեղքի, այսինքն առանց խշմտանքների, առանց իրոք մեղանչելու, մեզ թվում մեղանչելը պետք է շոշափելի բաներ անես, որ ժողովուրդն էլ տենան, ասեն մեղք գործեցիր, բայց կա, ոչ մեկ չտենա, բայց Աստված տեսավ, դու հավատքով չո, անգամ այդ քո հացը չկերար, հավատքով այդ գործը չարիր, ու հազար բան կա, բայց մենք ինքնես պետք է զգանք այդ պահին, հավատքից չի, մարդ է օրինակ իմ ասում, խշմտանք է անում, ճանապարհ է գնում, մեկ ասում է, աղբեր ջան կլնի մի կտոր ոսկի տամ, այնտեղ կգանք ես դիմավորելու աղբերս սա, իրա երեխու համար ուզե կամ ում համար ուզե, այս ոսկին տաս իրան, օրինակ եմ ասում,
Մենք եւ վերցում ենք քեզ խշպտան քանը, ճիշտ արի վերցի, ճիշտ չարի վերցի, ճիշտ արի վերց։ Արդեն մեղքես գործը։ Հասկացի, Աստված ուզում է վերցնես։ Թե չեր ուզում, իհարկե սա մեջ կա է, հիմա սա վրա Աստծո կամք։ Ես չեմ ուզում մարանալ։ Ոսկի չի փողա, փող չի, լավ աշա։ Հարցը դետա մատերիալը չի։ Բայց ես խշպտանք եմ անում։ Ես հարցնիքի ներկա, ճիշտ արի տենաս, թե ճիշտ չարի տենաս, ճիշտ արի, թե չէ ճիշտ չարի։ Ինձ խնդրեցին, ես էլ օղին վերցեցի տվի, տենաս ճիշտ էր, ճիշտ չէր, որոշ քույրիկներ, որ իրան ամուսինը խմող էր, ուզում էր թղթովին բռնում օղին տանում, որ մեղք չանեն, ուզում ես տոբրակով դուր, ուզում ես թղթով դուր, ուզում ես վզից բռնի դուր։ Դա հարցը գործն է, հարցը ինչով ես բռնե։ Ես չեմ ասում, ես տվեցիր մեղք ես գործում, բայց խշմտանք են անում։ Ուշացում դարձեք, ես խշմտանքի համար եմ ասում, մեկ է հանգարց խոսքը չփոխի, ասի եղբան ասում էր, օղի բռնելը մեղքա, այդպես բան չեմ ասում ես, կամ ես ինչ ուտելը մեղքա, ես այդպես բան չեմ անում, հարցը խշմտանքի պահանա, որ եթե դուք խշմտան երկ մտությանով եք անում, այդ մեղքա, Աստված ձեզ օրհնի, իհարկե բժշկի մեզ բոլորից այսպիսի մեղքերից, ասենք ինչ եմ ուզում իտոգում ասել, չորս կերպ արտահայտություն կա սուպգրկում, որ ասում է սա մեղք է, մեկ է ես, որ ասում է մեղք է, խշմտանքով գործանելը մեղք է, հետո ուզում եմ մեկ ուրիշ տեղ կարդամ Հակոբոսի 4-րդ գլխից, նորից այստեղ չեմ ուզում արդեն շատ երկարացնել, 4 բան կա, 4 ձևի է ներկայացրած, որ ինչ է մեղքը, այստանք չեմ բացատրի, ուրիշ թեմայի մեջ հիմա որ կարդանք բացնել, ինչ որ հավատքից մեղք չի մեղքը, հետո Հակոբոսի 4:18-ում ասում է, ամեն ով բանին գիտենա եւ չանե, նրա համար մեղք է։ Ամեն ով բարին իմանա ու չի անում, մեղք է։ Օրինակ Հիսուսը ինչ արեց այդ ոշխարների այծերի առակի մեջ։ Դու գիտեիր բարին, ասինքն ինչու սովածին հաշ տվիր, ծառավին ջուր չտվիր, ես էի սոված ծառավ հիվանդանոցում կամ բանտում կամ տալ, դուք խնամք չտարակ։ Երբ տեսանք, ասում ես, իմ զավակներից, իմ փոքրերից մեկին չարեցիք, ինձ համար չարեցիք։ Ասինքն հնարավոր է, չէ, նստած տեղը մեղք գործել, անհոգ լինելով։ Լսում ենք, չեմ ասում ձեր կարողությունից դուրս, որտեվ հնարավոր է տենց էլ անենք տերը կընդունի, բայց Պողոս առաքելը ասում է, ամեն բան իր կարողության սահմաններում։ Ես կարող էի մի բան անել, բայց չարեցի, բանին գիտեի, չարեցի։ Ես տարբեր ձևի կարելի խորանալ բարու մասին, բայց էլ չեմ ուզում սրա վրա կանգնել, ուրեմն երկրորդ տեսակը, որ ասենք երկրորդ բացահայտումը, ավելի ցես կարելի ասել, բարին գիտես, չես անում, սա մեղք է։ Էլ ուզում է եկեղեցու հանդեպ լինի, ուզում է քոնտանիքի հանդեպ լինի, ուզում է հարևանի հանդեպ լինի, աստո գործի մեջ լինի, գիտես բարին ինչ ես անում, արդեն դու մեղանչած ես, շատերը գիտեն պետք է կռիվ անես, մարդ խփես, կամ ես իմ ինչեր անես, գողություն անես, նորը կոչվի մեղք, չէ, տեսնում ենք մեղքի ինչերում կարող լինի, ինչ հարցերում, հիմա ուրիշ մի հատված էլ կարդամ, հետաքրքիր, որ բացահայտում է մեղքը, դու գիտեք, իհարկե ես նորից կարդում եմ, առաջին Հովաննու 3-րդ գլուխ 4-րդ խոսքը ասում է, ամեն ով մեղք է գործում, նա անօրնություն է անում, և մեղքն է անօրնություն, ասենք մեղքն ինչ է, մեղքը անօրնություն է, անօրնությունը անօրինական գործ է, ասենք որը օրենքով չի, իհարկե հասկանալի է, Աստծո օրենքի մասին է, ուրիշ օրենքի մասին չի,
Գուցե ուրիշ օրենք կա, որ Աստծո օրենքի, ասենց ասած, շոգքի տակ կամ նման գրածա մի գողացի, պետական օրենք էլ կա, մի գողացի։ Բայց սրանց վեր Աստծո օրենքն ասեմ մի գողացի, եթե գողանաս մեղք է։ Ուրեմն, ինչ է նշանակում, ինչ որ օրենքի խախտում է, դա մեղք է։ Մեկին ասեցի Աստված քեզ կդատի, ասեց ամեն ինչ անում եմ օրենքի սահմաններում։ Ասեցի Աստված քեզ կդատի իր օրենքի սահմաններում, ոչ թե քո։ Դուք ձեր համար օրենքներ եք որոշել ու արդարացնում եք թղթի վրա ասենց է գրած։ Աստված իր հոգով ասած խոսքի համար պատասխան ուզելու մարդուց, ոչ թե ձեր թղթերի վրա գրած բաների համար։ Թե նաև այս թղթերի վրա լինի Աստծո օրենքի նման։ Նաև բացի որ այդպես է գրած 5:17-ում էլ նորից, ասում է ամեն անիրավություն մեղք է և կամ մեղք, որ դեպի մահ է, իսլավրած չեմ ուզում կանգնել, բայց ասում է ամեն անիրավություն, անիրավություն, այսինքն անիրավունք բան, անիրավացի բան, ոչ ճիշտ բան, ոչ իրավացի, իրավունքի խախտումը մեղք է։ Պետրոս առաքյալը ասում է ոչ էլ մեկը չարչարվի, որպես թե ուրիշի բանի խառնվում, ուրիշի գործին։ Ժողովրդին ասում է ինչ ես քիթդ խոթում սրան նրա գործերին։ Մարդը կարող քիթը խոթի սրան նրա գործերին, չի հասկանում, որ իրավունքի խախտում է անում։ Չի հասկանում, օրինակ մեկ է տեսնում ես, մարդկանց սովորություն ունի, գնում է մարդկանց տուն, ասում է մեկ եկավ, գործ է անում, մեկ ինձ պատմում է, ասում է անավատ մարդ է, ասում է գործ եմ անում, մեկ է տեսա, ես ինչ է եկավ, աղբեր սխալ եք անում, ես բանը սենց պտի անեք ենց ենց ասա աղբեր ճանում, մի տասատ պրարապ ճամպեն եմ էլի, աղբոր պես դու էլ գնա։ Գալում են մենակ ուզում է հրաման տան բացատրեն էսի սենց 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 սենց, ուզում ես անես, արի աշխատի արա։ Հիմա սենց է խար մտնում են տունը մեկ էլ նայում են, ես նկարը ստե չի սողում, այն դե կախ, այն դու ով ես, կո ինչ գործ։ Նկարների տեղ ես դասավորը, վեշեն ես ուզում տեղափոխես, մեկն էլ ասում է, եկան հյուր եկան մի քանի հոգի այդ ընտանիքից, վերջ իրանցոս նստեք, զբաղվեք, ես գնամ, խանութ գամ։ Մեկ էլ եկա տեսա վեշերս դիվանին էին անում, դրե բասկատոր էին անում, դրե տեղափոխություն են արի իմ տան մեջ։ Սենց լավ չէ, այդ քո իրավունքի մեջ չի մտնում, բայց մարդը չի զգվորը, դե այդ մեղք է։ Նաև իհարկե, եթե մարդը գողություն անում, դա իրավունքի խախտում է։ Ոմանք ասում են հիմիկվա մարդը շատ ասում, մենք գողություն չենք, տեղափոխություն ենք անում։ Այդ տեղափոխությունն էլ է մեղք, այդ քոնը չէր, որ դու տեղափոխեիր քո մոտ, հենց այդ է գողություն էլի, որ քո չեղածը տեղափոխում ես ուրիշ տեղ, այդ մեղք է, քոնը չի, ինչ ես տեղափոխում։ Հիմա դենց խոսողնը շատ կան, տեղափոխություններ ենք անում, գողություն չենք անում։ Ես գրպանից այն գրպանն ենք դնում, բայց ով ա քեզ իրանքով այն գրպանից այն գրպան դնես։ Ուրեմն ամեն անիրավություն, այսինքն հազարավոր բաներ կան, արդեն մեզ պետք չի հաթաթենանք, մեղքն ինչ ա, ոմանք սպասում են, որ միա մեզ ցուցակ դնես դեմները, իրանք են իմանան, մի գողացի, մի շնացի, ես մի արա, այն մի արա, այն մի արա, այն մի արա, այն մի արա, կամ այն արա, այն արա, այսինքն այդենց չի մեղքի գիտությունը, այդենց էլ միլիոն հատ գործ կա, եթե այդենց լինի, դրա համար դու պետք է պահին զգաս, ճիշտ եմ անում թե չես, իրավունք ա թե չէ, կասկածով էլ չէ, ենթադրելով օրինակ, ես մտածում եմ, դու ես ես անում, դրա համար ես ես արի, առանց ապացուցելու, առանց վկայի, առանց ոչ մանի, սա անիրավություն ա, օրինակ ասեք, տերը իրավունքներ ա որոշել, տեր իրավունքներ ա որոշել, ես հարցը այսպես պետք է լինի։ Ամուսնության հետ կապված, տարբեր հարցերի հետ կապված, եթե տիրոջ որոշած ձևով չի, իրավունքի կանոնով չի, դա մեղք է։ Կամ տերես ենց ասում,
Տիգրանը մասին պետք է խոսեմ։ Երկու երեք վկայով պետք է ապացես, եթե մեղքի հարց կա, որ ուզում ես ապացես։ Եթե դու Տիգրանի հետ չես խոսել, մենակ երկու երեք հոգով գնում ես ու տարածում ես, արդեն տիրոջ ասացի խախտում եղավ, մեղք է սա։ Արդեն անիրավություն է, անիրավունք քայլ, տերը քեզ իրավունք չէր տվել այդպես վարվես, բայց դու այդպես վարվեցիր։ Ուշացու դարձում ենք, մեզ բաներ կա, որ կարող մենք անում ենք ու չենք զգում, ի՞նչ է սա։ Մարդիկ անում են ու չեն իմանում, ի՞նչ են անում։ Կարծում եմ, թե այդպես էլ պետք է լինի, բայց երբ որ նայես սուբգրթին, ինչ որ իրավունքից չի, ինչ որ օրենքից չի, օրինա անօրինությունը, ինչ որ հավատքից չի, ինչ որ բարի չի, արեցիք մեղք։ Բայց մի հատ ուրիշ բան նայեք, փաստով, որ Տերը ասեց, ցույց տվեց ոմանց մեղքը։ Ուրեմն Մաթեոսի 15-րդ գլխում հետաքրքիր բացահայտում տիրոջ։ Հիմա արդեն գգամ փաստով այսօրվա հոգևորների, շատ հոգևորների արածը։ Շատ, այն էլ շատ։ Ավելի շատ տեսներ, քան թե տիրոջ իրավունքը պահողներ։ Մի հատ նայենք, ասում են այն ժամանակ 15-ից եմ կարդում, Երուսաղեմցի դպիրները և փարսեսները հիսի մոտ եկան և ասին, ինչու համար քո աշակերտները ծերերի ավանդությունը զանց են անում, որտեղ իրենց ձեռքերը չեն լվանում, երբ որ հաց են ուտում։ Ասենք պահանջ է սա, ծերերի ավանդությունը կա, որ պետք է ձեռքերդ լավ լվաս, նոր հաց ուտես, բայց քո աշակերտները անլվաց ձեռքով հաց կերան։ Նա էլ պատասխան տվեց և նրանց ասի, այսպես դուք էլ Աստծո պատվիրանքը զանց եք անում ձեր ավանդությունը ավանդության համար, նայք ծերերի ավանդություն, ասի Տերը չհավանեց այդ ծերերի ավանդությունը, ասի դուք դրանով Աստծո պատվիրան եք զանցանում, ուզում այդ քո ծերերի համար արցանդրացնես, պատմություն գրացնեք, որպես լավ մարդ, աստվածապաշտ մարդ, չգիտեմ ինչ, ինչ, ինչ ուզում եք գրեք, խախտում եք արեմ, որտեղ Աստված պատվիրում է, պատվիրեց և ասես, պատվիր քո հորը մորը, և իր հորը մորը բամփասողը մահով պիտի մեռնի, բայց դուք ասում եք, թե ով որ հորը կամ մորը ասե պատարակ է, այն որ ինձանից պիտի շահվի, թող նա չպատվե հորը և մորը։ Եվ այսինքն սա բամփասանք է համարում Տերը, չարախոսություն, ասենք չարախոսություն միայն սա չի, որ գնա շառ անի, սա էլ է չարախոսություն, գիտես ոնց, մեկը մյուսի հետ խոսում է, որպեսզի այն մեկի շահը կդրի, իրավունք է խախտի, ախպեր թող չգա, թող էսի շտեղում չնստի, թող են ծառից չօգտվի, բայց իր իրավունքն է օգտվի, ոնց որ Տերը ասում է, իրավունքը Աստված է ստեղծել, տվե այդ ծնողին, պատվիր քո հորը մորը, բայց դուք ասում եք, բայց պատվելը այս չի, որ գնաս պատիվ տա սենց մարմնի երևույթով, պարզ երևում է, մի բան պիտի տաս, հասանելիք կա, որ նա պետք է ստանա, բայց ինչ որ հասնում է նրան, դուք ասում եք, ձեր ավանդությունը ասում է, սա ես պատարակ եմ տալիս, ասիկն ծնող, թե Աստված, իբր թե նենց էլ խոսում եք արձ, թե ճիշտ մոտեցում է, Աստված ավելի մեծ է, ես տալիս եմ տաճարին, Աստուն, Աստուն եմ տալ, այդ են, այդ էից օգտվողներն էին, հորին է, որպեսի ավելի շատ բերենի Աստան, Աստված չէ վերցում տաներ երկինք, ընդեղ ինչ-որ մեր բան ուտեր կամ օգտագործեր, բայց կարք էր դրե իր գործի համար, տաճարի համար, ծառայողների համար եւ այլ եւ այլ, բայց դուք ինչ եք ավելացրե, Տերը ասել է ինչ բերեն տաճար, ինչ պատարակ տան, որտեղ է գրած, որ ծնողի բաժինը բերեք պատարակ տակ, ամեն ինչ գրված է պարզ,
ինչ պատարագներ պետք է արվի, ինչու եք ավելացրել պատարագների թվի վրա այս մի ավանդության պատվերը։ Դեր ասում մի ավելացրել, մի պակասացրեք, չէ՞։ Բա ինչու եք դուք ավելացրել։ Դրա համար ասում եմ, Աստված սենց ասել, բայց դուք այս բանը, այն մի բանը պակասացնում եք տիրոջ ասածից, որ ասում եմ պատվիրք ու հորմորը, իբր թե այս մի բանն են ավելացրել եք պատարակի մեջ, հարցում մի բան։ Բայց ինչ ասում, կեղծավորն է լավ մարգարացած ձեր մասին, ես այն ասելով, այս ժողովուրդը իր բերանովն է ինձ մոտենում և շրթունքներով է ինձ պատվում, բայց իր սիրտն ինձանից հեռացած, ջոկված է, զուր տեղն են պաշտում ինձ, վարդապետություններ սովորեցնելով, որ մարդկանց պատվերներ են։ Այսինքն ոչ թե միայն այս հարցը, հոգնակ ասես, վարդապետություններ, ես մի բանը չեմ ենակ, շատ բաներ կա, որ հորինել են ու որպես Աստծո պատվեր տալիս են ժողովրդին, սրանք կեղծավոր են, ասում է Տերը, զուր են ինձ պաշտում, ասես պատկասել Տերը գա ու ես ու հափշտակվում ես կամ հարություն, որ պետք սպասում են հարության, ասես զուր ես ինձ պաշտել, դու հարություն չես առնի, կմնաս մինչև երկրորդ հարություն, Դատաստանի առաջ կանես, մյուսներն են, դու չես հափշտակվի, որտեղ զուր ես ինձ պաշտել, իմ ասածով չես պաշտել, զուր ես պաշտել, պատկասվեք որևէ մեկը ստեղից դես գտնվի, ստեղից սկսած, ինչ վիճակա, պատկասվում եք ժողովրդին, ինչ ցավ կլինի, որ Տերը ասի զուր ես եկես ժողով, զուր ես գիրք արտացրել, զուր ես իբր հնազանդվել, զուր ես ես արել, զուր ես ես արել, ժողովուրդ կեղծավոր է, մենակ բերանով ասում, Աստված, Աստված, Աստծո մասին իբր լավ ախոսում ես անել, բայց փաստով շեղված է Աստծուց, և նորից ուզում եմ այսօրվա վիճակին գանք, լավ եկանք այսօրվա վիճակին, այսօր էլ դենց բան կա, հասարակ է թվում, բայց մեղք է, ուշացում դարձեք, Տերը չէր ուզում ասել մի լվացվեք, լվացվելը լավ բան է, ձեռքդ լվացեք, հաց կերեք, բայց ինչի եք բերել Աստծո օրենքի մեջ, մտցեք իբր Աստծո վարդապետություն, եք բերել Աստծո անոմատություն, հոտ Տերը չէր ասում, չէ, կեղտոտ ձեռով կերեք, այդ չէր ուզում ասել Տերը, որ կեղտոտ ձեռքի, անլվա ձեռքերով հաց կերեք, բայց հարցը ես է, եկեք ասեք, որ նա գային ասեն Տեր Իսուս, ճանապարհ եկեք, աշակերտներ տասած, որ լվացվեն, ոչ թե ծերերի ավանդությունը չեն պահամ, և Տերը հանդիմանեց են է շատ խիստ տեսակ, հիմա այսօր կա, օրինակ, տեղ եմ գնացել, տարբեր քաղաքներ իհարկե, կարճ ժամանակում պատկերացրեք, որ 6000 քանի 100 կիլոմետր գնացել եմ եկել եմ, հանդիպել ենք մարդկանց, որ աղոտք են անում, պարտադիր, վերջում ասում են, Հայրը որդի Սուրբ Հոգին, ալելույա, ամեն, Հայրը որդի Սուրբ Հոգին, ալելույա, ամեն, որ ասեն Տեր Աստված ատամս ցավում է բուժի, Հայրը որդի Սուրբ Հոգին, ալելույա, ամեն, այսինքն ոչ մի աղոտք առանց այդ վերջավորության չկա, ինձ ասում են աղոտք արա, աղոտք եմ անում, այդ բանը չեմ ասում, իրար ականջի պսպսում են, շեղված է, շեղված է մի լազա, Հայրը որդի Սուրբ Հոգին, ալելույան չասեց ամենով, այ քեզ հասկացողություն, լավ, ինչ որ անում ես, ասում ես, էդի հավատքիցա թե չէ, անում եք արեք, բայց եթե ասում եք շեղվածա, ձեզ ասում եմ, էդ որ տեղա գրած, մի տեղ բացեք, տեսեք, որ դես բանը լինի, աղոտքի էդ ձևը լինի, աղոտիք ու համար, կամ ալելույան ինչ է նշանակում, ալելույան հրամայական բառ է,
արտահայտությունը ստեղծագործությանը, ոչ թե Աստծուն։ Նույն տեղին նայեք, որտեղ հալելույա ստեղծագործությանը, հրամայեմեն օրհնեցեք Տիրոջը, փառք տվեք Տիրոջը, ծառայեցեք Տիրոջը, գովեցեք նրա անունը, հալելույա, հալելույա։ Իսկ սրանք ասում են, Հայրը որդի Սուրբ Հոգին, հրամայում ենք քեզ։ Սենց անան ենց է, այս որտեղ է գրած, ես էլ չեմ անում, դուք շեղվել եք, սխալ բան եք, հրաման եք տանում Աստծուն, չեք շեղվել, ես որ չեմ հրամայում, շեղվել եմ, հա։ Մեկը շեղված է, ինչ ուզում ես բացատրի, շեղված է։ Հաջորդ օրին էլ աղոթում են, որ չէ դի փոխել են, որտեղ իրանք համոզված են, որ իրանք ճիշտ են, մենք սենց ենք սովորեացնում։ Տասնյակ տարիներա, որ եկեցին կա, սենց են սովորել։ Դե արեք, դրանք այդ դրա պատասխանը Աստուծո ինչ կստանաք, հետի մեկ։ Երկրորդը, բանսարկու հարցեր են դա, պետք է գլուխ կապել, թե չէ։ Ուզում ես գլուխդ կապի, ոնց ասես, ուզում ես ձեռնդ լվա հաց կեր։ Ինչ ես էդի բերում խառնում աստվածապաշտությանը գլուխ կապելը։ Ասում որտեղ է գրած, տեղն էլ չեն իմանում, ասում առաջի կոնթացի 4-ի 11, ասում չէ 11-ի 4-ում է գրած, դարձես ասում, ասում այդպես բան չեմ տենում, ասում որտեղ է գրած, հեսա կինը պետք է ծածկվի, տղամարդու պետք չի ծածկվի, տեսար, ասում բայց դե որտեղ է գրած գլխաշորով կապի, հեսա գրածը ծածկվի, ասում կողը ծածկվել է էդի բանով է, օրինակ իմ ասում զոնթիկով է, մյատ երկաթով է, կամ թագով է ծածկելը, կամ ուրիշ մի բանով, յա ես կամ ժամանակ, ես ինչ եկեղեցին, ինչ եկեղեցին, որ կապում են, եսի հավատքից չի, ինչ որ հավատքից չի, մեղքա։ Դու ոչ թե Աստծո խոսքից ես բերում ապացուցես կապել է ճիշտա, այլ ստա օրինակ, ընդա օրինակ, չէ ասում հավատքը լսել, չէ լսել Աստծո խոսքից, այդ որ դուց վերցի, հավատում ես դրանց գործի, գրացում կա, հա, հեսա, նորից մի տող ավելի ասում, ինչ է վերջ կարծատես, Պողոսը վաղանսելու է, երկ դատաստանի ժողովուրդ, ինչ եք դուք ինձ զրպարտում, ես տես բան եմ ասել, ինչ պատասխան եք տալու Պողոսին, չէ որ ինքը հենց դատավոր առնելու, իմ քարոզած ավետարանը պետք է աշխարհ դատվի, բայց մի հատ քողարկող խոսք ունեն բոլորը, բոլոր խմբերը, մենք աստվածաշնչով ենք վարվում, ասում են, բայց որտեղ է աստվածաշնչով, քո որ գլուխ կապել է աստվածաշնչով, ա կապ մեզ կապի, լվը մեզ ձեռնդ լվա, ինչ չեք բերում որպես վարդապետություն մտցնում աստվածապաշտության մեջ, եւ իմ ասած այն չի մի կապեք, ժողովուրդ ջան, ոնց ասես, Հիսուս ասած այն չէ, որ մի լվացվեք, մաքրվեք, խացկերեք, եւ արեք, բայց ինչ չեք բերում որպես մարդկային բաները, ավանդությունը որպես աստծո վարդապետություն տալս, Հիսուս դրա համար ժղանացավ, ոչ թե ասում էր կեղտոտ մնացեք, հիմա իմ ասած ես չի, որ թող գլուխներ չկապեն, թող կապեն, իրանց գործնա, բայց ինչ եք բերեմ որպես վարդապետական մաս ներկայացնում, մենք ասում նայեք, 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 իրանք են ասում նայ, նայ, նայեք, եկավ, ասում է մի թարգմանության մեջ տենց է, ռուսերենում էլ տենց է, որոշ տեղեր փոխում են, այդ մեխին էլ աստված իրանցից ուզի, բնագրումը տենց է, թարգմանությունները որ բնագրով են, ասպա բրնություն իսկ ձեզ չի սովորեցնում, եթե տղամարդը երկար մազ ունեմ, դա անարգանք է իրեն, իսկ կինը երկար մազ ունեմ, դա փառք է իրեն, որտև Աստված երկար մազը ծածկոցի տեղ տվեց, կամ էլ ուրիշ թարգմանության մեջ ասում է շորի տեղ տվեց, այսինքն շորի փոխը երկար մազը դիր ծածկվի, այսինքն դրանից ինչ ենք հասկանում, որ Եվայի մազերը երկար էր, իր ամոթը ծածկում էր, երկար մազ, տղամարդուն ամոթ է, որ երկար մազ ունեն, ասում է, Աստծո օրենքով, ոմանք սենց են ասում, գիտեք ինչ կորինթացիների սովորությունը սենց են,
Այդպես Պողոս չի ասում կոնթանցիների սովորություն, ասում է ստեղծագործությունը, Աստծո գործն է, որ հիմնում, որպես հետո շարունակության մեկ ինչ գիտեք ինչ ասում, ոչ թե կոնթանցիներ, ասում է իսկ ով որ ուզում է հակառակել, մենք այդպիսի սովորություն չունենք և ոչ էլ Աստծո եկեղեցիները, վերջ, ինչ կոնթացի, ինչ հռոմացի, ինչ հայաստանցի օրինակ. Մեկեն մեկը իբրտեղ ապացույց կտավ, իրանք հարցրել են, իրանք էլ պատասխան, մի կես ժամ չէ թողում ես խոսամ, նոր մեջից ասում այլ մարդ հարցրել, թողեք թողեք խոսի, իրանք հարցրել, թողեք, իրանք էլ պատասխանում են, ապացույցներ են անում իբրտեղ, ոչ հավատացյալ են, ոչ անհավատացրանք, ասում ինչու՞ ես, որ Նոյի տղերքը բերեցին, շորով Նոյին ծածկեցին, այդ տեսար ծածկոցին չէր շորն էր, ասի ուրիշ տեղ էլ ասում է, ես ինչին հողով ծածկին, դե բերեք հողը լցեք կնանիքի գլխին, քարով ծածկեցին ես բանն էլ, ես տեղն էլ, թաղին այդ մարդուն քարով, քարերը լցի վրեն, հա, դե բերեք կնանիքի գլխին քար լցեք, որտեի տեքստը, որտեի հետ ես ուզում հաստատես, ես ինչ անմաքրությունը էլի, լավ հիմա հավատացան են, ստանք թե անհավատ, շատ տեղերին հավատում են, շատ տեղերին չեն հավատում, ոչ հավատացալ են, ոչ անհավատ են, գաղջ, գաղջերի համար Տեր ասում է, միջին, համ Աստծո խոսք ունեն իրանք իրանց մոտ, որ հավատում են, համ էլ Աստծո խոսքից դուրս պատվիրաններ ու ավանդություններ ունեն, որ դրան էլ են հավատում. Այսինքն ոչ հավատացան, հավատացան պիտի լինի 100% Աստծո խոսքի վրա հավատք, բայց ցանկ ոչ հավատացան, ոչ անհավատ, կամ ընդհանրապես մի հավատացեք, ինչ ուզում եք արեք, կամ էլ հավատում ես, ուրեմն կատարյալ եղի տիրոջ խոսքին հավատալով, ինչ եք բաներ խառնել ձեր ավանդություններին, ավանդություններով, հետաքրքրել չի, մեկը տղամարդկանց համար չի գլուխն հետ կապեք, ինչ էլ ուզում եք, բա որ ասում եք կապեք, մեկը տեսնում ես, ուտեն նայում եմ աշկով, մեկը տեսնում ես, այդ երկար շարֆերից կա կանանց սպիտակ, տեսնում եմ 4-5 հոգից ես գցել են գլուխներին, դե կապեք, ինչ է դես գցել գլխներիդ, ձեզ եք խափա, մեկն էլ տեսնում եմ, որ հայ գլխաշոր չունի, երեխեն դե չիշի կարե, բանը հանեք ծել են, այդ թում բանը երեխու, վերցում դրեք գլխին չիշի կոտ ես ես կայն էր, գիտի, աղոտ կանում, բայց ուշացույն դա, ասկի խնդը մեկ, բայց իսի մեծ սատանայական մեծ գայթակղությունը և սուտա, գիտեք ինչ, միլիոնավոր մարդկանց իրանց հետևողներին զրկել են աղոթելուց, մարդը ճամփա է այդը, ավտոյի մեջ է, ինքը եթե գլխաշոր չկա, ինչ կարիքի մեջ ուզումա լինի, չի կարա հավատքով աղոթքանի, երկ մտությամբ, ինչ-որ հավատքից չի մեղ կա, այդ կամ մարդը զրկել են աղոթելուց, դուք էսի հասարակ բան չկարծվի ձեզ, ձեզ թվումա մեր հասարակ գլխաշորը էլի, այդ հասարակ գլխաշորով միլիոնների հավատքը դսարկել են երկ մտություն, դուք պատկերացում եք ինչ էր, ինչ խապել է խապել Սատան են դրանց, հետո ես գնում եմ, այդքան բացատրելուց հետո, որ գնում եմ, մեկ է ասում, մեկ այնքը շեղված է, իրանց նորերից մեկը հարցատալի եպիսկոպոսին, լավ, եղբարը գրքով չապացուցեց, հա, գրքով ապացուցեց, բայ իրա շեղվածությունը որ տեղա, ասում է 30-40 տարյա մեր եկեցին կա, մենք սովոր ենք կապել, կնանիք պետք է կապել, մեր մոտ էտի ավանդությունը, ես մարդում էլ ինչ բացատրես, հաջորդ օր ուրիշ տեղ եմ, հայտարարություն եպիսկոպոսի կողմից, մենք ենք միայն Աստծո խոսքով, խոսած, խոսած, խոսած Աստծո խոսքով, եմ որ ասում է, քեֆս է տա եկավ էլի, որ լավ խոսում էր, մեկ էլ արանքում ավիրեց, ասեց մի հատ բան եմ ուզում ասեմ, ինքը ասեց, ինչ որ ասում եմ գրքում չկա,
Արդեն հավատք չի, ոչ հավատացել է, ոչ անհավատ։ Ընդ է հավատալով էր, ասեմ, մեր քեֆը տվեց, դե արդեն ուրիշ տեղից է իր հավատքը, Աստծո խոսքից չի։ Ինչ որ հանձնարարություն է տալի ժողովրդին, պատկերացրեք, երկար պատմությունը չեմ ուզում այդ թեման, բացի մեկ էլ մտքնդ կգնա այդ թեմայի մեջ։ Ասում է, ով որ ուզում է ընդունի, թո ընդունի, ով որ չի ուզում ընդունի, դա իր իրավունքն է։ Ես ես եմ։ Այսինքն, ես ի՞նչ է, հպարտություն։ Մենք չենք ասում, օրինակ դուք լսել եք մեզ նման խոսք, մենք ասում, եթե սխալ ենք, եկեք ասեք ուղղվենք։ Բայց ես մարդը ուզում ասի, ես քար կանգնած եմ իմ կարծիքի մեջ, ով չի ընդունում իր իրավունքն է, բայց ես չեմ փոխվի, ես ա ուզում ասի։ Պատկերացնու՞մ եք, ես հետո հայտարարում եմ, որ իրանց մոտ ամենակ, ճիշտ, մենակ իրանք են Աստծո խոսքը, բայց քո հայտարարությունը ինչ է, ժողովուրդն էլ ամեն ասում, չի ասում, այ, ընկեր ջան, հովիվ կամ եսիմինչ ջան, բայց դու ասում ես մեր Աստծո խոսքը, մի բան ես ասում, որ Աստծո խոսքը չի, դու պարզ ասում ես, եսի Աստծո խոսքը չի, դա ես եմ ասում, ասում եմ, դուք հասկանում եք շեղվածությունը որտեղ է, ոչ հավատացան են, ոչ էլ անհավատ։ Փաստերով եմ ասում, այսօրվա։ Կարանք դենց ասենք, վերջում էլ, եթե օրինակներ այսօրվա չբեն փաստեր, դուք դենց էլ չեք իմանա, որն էր անհավատ ու ոչ հավատացա, ոչ անհավատա։ Բաներ, որ գրվածքից չեն։ Ինչ ասում ես գրվածքով ապացուցի։ Հավատացյալը ես է, հավատքից ապրողը, արդարը հավատքից կապրի, ասիկ հավատալով կապրի, գլխաշոր է, դի որ խոսքի հավատալով, իրանց ուզում եմ օգնեմ, մի հատ էլ բան ցտամ, ասում եմ, լսեք ժողովուրդ ջան, Սուրբ Գիրքը ասում է, ամեն բան պետք է հաստատվի երկու-երեք վկայությունով, ամեն վարդապետություն այն, որ հաստատվի Աստծո, դրածն է Աստծո կամքն, հլը մի հատ որտեղից եք բերելու, ապացուցեք, կա երկրորդ, երրորդ վկայություն, ես էլ կիսատ ձեր մեկնությունով եք սարքեն, դես բան չկա, ուզում ես կապի, ես չեմ մեղադրում կապողներին, մեղադրվողները վարդապետության, որպես պարտադիր վարդապետություն, պարտադիր ավանդություն, եթե դնում են դրանք, արդեն մեղանչել են, տեր իրանց կեղծավորը անվանում։ Իսկ եթե մեկը քույրերը արդեն կապել են, սովորություն ունեն, գլուխն ամրսնում, կամ ինչ-որ պատճառով, թո կապեն, ու մենք չենք ատմ գլխաշորը, ասենք գլխաշորը տարեք վառեք, բայց ինչ ես վարդապետական թեմայի մեջ խառնում, ուրիշ մի բան, լավ, ասենք արագ-արագ ասեմ, նորից փաստ այսօրվա, նախ անարագ որդու առագը հիշում եք, ասում եմ, երբ որ Ղուկասի 15-ում, ասում եմ, 25-րդ խոսքում ասում եմ, երբ որ մեծ որդին եկավ, Տերն է պատմում, Տիրոջ բերանով է ասված սա, երբ որ եկավ, ուրախության և պարերի ձայնը լսեց, ասինքն Տերը ասում են դե մեղք էր գործվում, հա, արգելել են պարելը, իհարկե ամեն պար պար չի, սո ռեպար, ռոկա, չգտեմիները գժական բաներ կան, որ սատանապաշտների խորինած մուզիկաներն են, բայց Աստված ինչ է, պարելու, պարել չի տվել, Իսրայելը պարը մեր Տերը չեն մեղադրում, Մովսեսը, իր ախպեր Ահարոնը, քահանապետը, Մովսեսը, իր քուրը, շեփորով, թմբուկներով, բաներով պարեցին, Տերը չասեց, ես ինչ եք անում, մեղք է գործում օրինակ, չէ, եթե Տերը մի բան մեղքը համարե, հին կտականի գրվածներում էլ այդ է մեղք, նորում էլ ամեղք, եթե ասեմ մի գողացի, նույն բերան նորում էլ ասեմ մի գողացի, եթե ասեմ լավ մի սպանի, նույնը ասելա նաև նոր կտականում, այդ ոնց է Տերը հին կտականում ասի պարեք, ծապ տվեք, նորում ասի մեղք է, ասում դե դա հին կտականում է, մեկ հետ ես հին կտականում բերում են ասում են գրած է, օրինակ կանակ տղամարդու շորչա, բայց հին գրանք կտակարանից այդ են չես, որպես ճշմարություն վերցում, ասիկ են ընգել են կջջմ են հավի նման, որ իրանց դուրագալի, որ դուր չի գալ, շպրտում են, են կան վերցում են,
Իսի դարձա հավատացան, չէ, ոչ հավատացան են, ոչ են անհավատ։ Որտեղից եք հանել արա մեղք, անունը դրել եք մեղք։ Դու գիտեք, ես բարելու հետ սեր էլ չունեմ։ Մեկ դիտմամբ, ասես մի փոքր քանի մետր կպարեմ, գիտեք ինչի։ Հավես չունես, չեմ սիրեմ պարել, ոչ էլ դեր ինձ մեղադրում ա, որ պետք սիրես պարես։ Ուզում ես պարի, պարի, չես ուզում մի պարի, բայց ես դիտման պարում եմ, որ ոմանք չմտած են, ասում տես, մի լազին չի մեղան, չմ ուրիշներին են, չի ասում մեղքան։ Դիտման այդ պարի մեջ ցույց եմ տալու, որ այդ մեղք համարելու պատճառով չի, որ պարը չի կատարվում։ Ոնես չի, որ հիմա յալվարը, որ միատ մուզիկա խպեք, ես էլ թռնեմ։ Բայց եթե ուզում են, կա Աստծուս դրված, Իսրայելի ժողովուրդը ամբողջ իր պատմության մեջ մինչև նոր կտականը, այսօր էլ, ես տեսել եմ, միանց մեջ եղել եմ, տարբեր թեմաներում, հարցի լինի, տարբեր, պարում են, այդ ինչի Աստված մի օր չմեղադրեց Իսրայելի պարելու մեջ։ Եթե գողություն կատարվեր, ուրիշ մի անիրավություն կատարվեր, Տերը հանդիմանը մեր։ Բայց ինչի պարի մեր, ես ինչ նոր մի հատ ավանդություն ու պատվիրան է, որ մցրել են Աստծուն հավատացողների ժողովրդի մեջ։ Մեկ ուրիշ տեղ, հենց Սամոս 150-ը ինչ ասամ, պատկերացրեք ինչ ասամ, օրհնեցեք Աստծուն նրա սրբանունը, օրհնեցեք նրա զորության հաստատությունը, օրհնեցեք նրան, նրա զորավոր գործերի համար, օրհնեցեք նրան, նրա մեծ փառավորության համեմատ, օրհնեցեք նրան շեփորով, շեփորի ձայնով, օրհնեցեք նրան տավիղով և քնարով, օրհնեցեք նրան թմբուկով և պարով, օրհնեցեք նրան թելավոր նվագաներով, գնացեք ասում, հանգարց զուռնա չնվագեք, ձենը բարձր է, դա հոգևոր չի, շեփորից բարձր է, հորին են, անգամ գործիքների անուն են դրել մեղք, զուռն են մեղքան, խեջ են տեղի բնակիչներից է, որ զուռնի բան են, ռուսերեն ասում է, լավ գործ կա, բայց մի քիչ ձենը իջեցրա էլի, հենց իջեցրես մեղքի չի, պատկերացնում եք, ուրիշ տեղ ասում, 46-րդ Սամոսում օրինակ, 47-րդ Սամոսում օրինակ ասում, ծապ տվեք նրան ամեն ժողովուրդներ, ցնցության ձայնով դեպի Աստված աղաղակեք։ Քեսել Սամոսը մղման մեղքի, ըստ նրանց ավանդության։ Սամոսներ կա, որի մեջ մեղք կա, հա, փաստորեն, որ ասում ես արեք։ Այսինքն, հավատքը լսել, ես լսել Աստծո խոսքից, Աստծո խոսքը ասում պարով, ծափով, օրինակ, ուրիշ տեղ էլ կա, այդ ժամանակի համար ցույց չեմ տալիս։ Այսինքն, ես չեմ հավատում այդ Սամոսի հրամաններին, հրաման է այդ, ոչ թե խնդրվածք, եթե չի հավատա, նշանում է հավատքից չի իր արածը, Աստծո խոսքին չի հավատում, ինչ որ հավատքից չի մեղքա, չես ուզում, մի արա, բայց քի ես, ես հավատում եմ օրինակ, որ այդ ճիշտ բանը ասված, բայց պահիտակ, որ չեմ էլ անեմ, արել եմ այդ հրամանը, բայց եթե պահիտակ չանեմ էլ, այդ իմ մեղք չի, չի ասի ամեն րոպե, սենց պարեք ու ծապ տվեք, բայց այս փառաբանության մեջ ա մտնում, ոնց ասում ա գովեք Աստծուն, պետք է գովես, բայց դա տեղ կա, որ հենց այդ մյուս պատվիրանները պետք է կատարես, եթե չի հավատում մարդը, հավատքից չի, հակառակությունից է, այսի հավատացալ, թե հավատացալ չի, հասարակ բան է թվում, պար, ծապ, գլխաշոր, բայց դա մեջ տեսը, մարդկանց անհավատ են սարկում Աստծո խոսքի հանդեպ, մեկը շշկրով ծապ տվեց, վայ, սարկավակին ու հովի մանա գալ, որ խոստովանի ծապա տվե, խշմտանքով մանա գալի, սի հավատք չի, հավատքից չի, և մեղքա, սական մեկ էլ տենում ես, որ ասում եմ, այդես բան չկա, որ մեկ է զանգել այնց Ռուսաստանից, ասում եմ, եղբար ջան,
սաղ պարերը պարեցիր, մնացել էր այս պարը, ասա, որ պարը, ասա, կլիպների մեջ տեսել ենք, որ հանենք մարդիկ պարմ են, հանա պարմ են, մեղքա, ջնջի, ասա, գրածա, չէ մի գողացի, մի շնացի, մի սպանի, այս միարա, այն միարա, հանա մեր ծուստուր մի պարի, մեր ծուստուր էլի, կան պարեր, որ պետ չի, ինչ մեն փոքր այդ հարսանիքներին ասում էին, պարմին, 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 մեկ էլ ասում էին, մեկ այդ բանը, դիվական պարն էլ խպեք, նվագը խպեք, թե ես երեխեք եմ ինչ ուրախանան, դիվական պարն էլ նկատի ուրին էլ շեք, այդ ռեպ, ես մի ինչ որսես գժի նման իրան ստանում բերում են, մեծ են էլ ասում էին, ավատացար չէին, բայց ասում մետ այդ գժական է, դիվական էլ խպեք, թե երեխեք մի ինչ ուրախանան, ես հիմա պարել կա, պարել կա, հո պարը ընդհանուր այդ անունը մեղք չի, հաց ուտել էլ կա, հաց ուտել էլ կա, երկ էլ կա, երկ էլ կա, երկ կա աստունա փառաբանում, երկ էլ կա աստուն հակառակը, հիմա անունը դնենք երկը մեղք կա, պարը մեղք կա, որտե՞ղ է գրած մի պարեք, բայց միտեղ, որ ասեցի մեկը հանեց, խորը շուշ քաշելով, ուզում է ինձ ապացի, որ պարը մեղք կա, ուշացուն դարձեք, Եզեկելի 25-րդ գլխից բացեց, իրանց եղբարներից մեկը, իրանց խմբի եղբարներից մեկը, ասի լավ էլի, դու գիտես էլի, էդի էդ չինչ ես բացեց, բայց իրանը արեց, հենա նայեք, կիսատակարտը 6-րդ խոսքից ասում, որտեղ այսպես է ասում Տեր Եհովան, նրա համար, որ դու ծապ տվիր և ոտքով գետին տրոփեցիր, տես ասում, ծապլու պարը մեղ կա, ու չի կարտը մինչ է վերջ, բայց շարնակությունը լսենք, բոլոր առհամարանքով է, հոգով, չապ ուրախացի Իսրայելի երկրի վրա, վերջում սկզբից ասում, որ Իսրայելի անկումի վրա, ընկավ դու էլ ծապ տվիր ու ուրախացար, և Տերը խոստանում է իրան, բան, Իսրայելի խոստանում է վերում, օրհնություն մեկ անգել է թեկուզ, ես կօրհնեմ, բայց քեզ էլ, ասում է, ահա իմ ձեռքը մեկնում եմ դեպի քեզ և քեզ մատնում եմ ազգերի իբրև հափշտակություն, և ես քեզ պիտի փչացնեմ ազգերից, և քեզ պիտի կորցնեմ երկրներից, ես քեզ բնաջիշ պիտի անեմ, և դու կիմանաս, որ ես եմ Տերը, այդ ազգին ասում, այսինքն հարցը ես չէր, որ պարն ու ծապն է մեղք, բայց քո ծապը պարը իմ ժողովրդի ցավի համար էր, ուրախանում էիր, անկումի համար էր, կործանման համար էր, սա համար ուրախացար, որ ինքը դժվարը, բայց իմ ազգին ես կօրհնեմ, բայց քեզ պիտի բնաջինջանեմ, այս թեման բերել են, խառնում են, խափում են, ասում են մեղք կա, ժողովրդներ առանց շարունակություն, սկիզբ, իմանալու, հենա ապացուցեց, հենա ապացուցեց, դե տենց է խափված գնա, խափված գնա, ինչ Աստծո խոսք էր, որ ասում էր, պատվիրան է, որ մի ծապտուր, մի պարի, որ դուք ասում եք ապացուցեց, հավատքից էր, ադենցների անունը ես է, ոչ հավատացալ, ոչ անհավատ, ոչ սառը, ոչ տակ, գաղչ, Տերը ձեզ պահի, ուրեմն մեզ էլ հաշիվ տանք, թե ինչ հարցում ենք մենք էլ սենց, բաներ կա, որ խառնել ենք աստվածապաշտան, որ գրքում չես ճարի, կամ էլ բաներ կա, որ Սուրբ Գիրքը ասում է սենց է գրած, օրինակ, չէ, մեղք կա, այսինքն Աստծո պատվերին ասում են մեղք, որ պարում են, մեղադրում են, մեկը այդ խմբից մեղադրում են, որ մեղք է գործը, մեղք է գործը, հարցնիկի պարել եք, ես էլ մեկին ասում, բայց դու ինչի պարեցիր, որտեղ, ասում, աղբորդ հարցնիկի, այդ իմ աղբերն է, քո աղբերը աղբեր է, ուրիշի աղբերները աղբեր չէ, պատկերացնում եք, ես դարձավ հավատքից, Տերը ձեզ պահի, Տերը ձեզ օրհնի, ուրեմն նայենք, պետք է ուղիղ լինեք, հավատքից հավատք, զորությունից զորություն, ստրպությունից ստրպություն, արդարությունից արդարություն, մաքրեք, ասվել է, հենց սկզբից եկել է, հրավորա, բերեք բաներ, ասեք, եղբաներ,
Բա մեր մեջ քի էս ավանդությունը կա, որ գրված քիչ չի։ Գուցե ճիշտ եք ասում, մենք ասենք ճիշտ է ժողովուրդ ջան, էս խոսքը ասած, մենք խոստովանում ենք, որ էս հարցում սխալվում ենք, սրբություն ենք ետում։ Թողենք էս սովորությունը։ Եթե այդ մարդը հանկարծ սխալվել է, չի նկատի որ գրքում կա, առանց վիրավորելու, առանց նեղանալու, քուր ջան, ախպեր ջան, հեսա կա գրած այդ մասին։ Էդի ավանդություն չի, Սուրբ գրքում տված պատվեր է, կամ Սուրբ գրքի համեմատը։ Սխալված է լինի թող ասի, ճիշտ էլ կլինի թող ասի, սխալված լինի ինքը կուղվի, մենք սխալված լինենք, մենք կուղվենք։ Իմացեք, որտեղ այսօր այս կոմից էլ շատ հարցակում կա, ու մենք էլ տեսնում ենք խմբի միջի որոշներին երկմտության մեջ են գցում։ Հա, բա գլխաշուրը, չէ շեղված են եղբայրները, չէ էս են, սկսեն հավատալ սրտին ու կասկածներով ապրեն։ Հավատքիդ խփեցին իրանց սուտ վարդապետություններով։ Դրա համար Պողոս Պետրոս Առաքելն ասում է, հիշում եք, որ նրանց մեջ, ասես Իսրայելի մեջ, սուտ մարգաններ շատ կային։ Ձեզանում էլ սուտ վարդապետներ պետք է վեր կենան, ծուր բաներ խոսեն։